ավարտին է մոտենում 2021 թվականը եւ հետահայաց նայելով կարելի է փաստել, որ այն մեր տնտեսության համար որոշակի դժվարությունների տարի էր։ Այնուամենայնիվ կարող ենք գնահատել, որ մեր ընդհանուր ջանքերի շնորհիվ կարողացել ենք պահպանել գների եւ ֆինանսական կայունությունը Հայաստանի Հանրապետությունում։ Այսպես տարեսկզբից մենք բախվեցինք Հայաստանի տնտեսություն ներթափանցած զգալի արտաքին գնաճային ճնշման, ստեղծված իրավիճակում կենտրոնական բանկի գերխնդիրն էր գների կայունությունն ապահովել տնտեսության համար նվազագույն ծախսերով։ Այդ առումով տարվա ընթացքում վարած մեր դրամարկային քաղաքականությունը գնահատում ենք շատ հավասարակշռված։ Ճիշտ է, գնաճը այսօր բարձր է մեր սահմանված նպատակային մակարդակից, բայց կենտրոնական բանկի գործողությունների արդյունքում այն աստիճանաբար կնվազի մոտենալով թիրախային ցուցանիշին։ Տարվա ընթացքում վերաֆինանսավորման տոկոսադրույքի չափավոր բարձրացումը թույլ տվեց նախ եւ առաջ խուսափել գնաճի ավելի վատ սցենարից, խարսխել բնակչության գնաճային սպասումները, միևնույն ժամանակ չխոչընդոտելով պահանջարկի վերականգնմանը։ Եվ չնայած մոտակա ամիսներին արդեն մենք ականատես կլինենք գնաճի ցուցանիշի որոշակի նվազման, սակայն ամեն դեպքում պետք է շարունակել պահպանել զգոնությունը, քանի որ արտաքին աշխարհի գնաճը չի թուլանում եւ գալիք տարին դեռևս իր մեջ պարունակում է զգալի գնաճային ռիսկեր եւ մարտահրավերներ։ Ֆինանսական կայունության առումով 2021 թվականը նույնպես դյուրին չէր։ 2020 թվականի ընթացքում տեղի ունեցած ցնցումներն իրենց անխուսափելի ազդեցություն ունեցան ֆինանսական համակարգի ընթացիկ տարվա արդյունքների վրա։ Տարեսկզբից անորոշությունների զգալի աճի պարագայում թե տնտեսություն եւ թե ֆինանսական համակարգը կրճատեցին իրենց ռիսկի ախորժակը, ինչն անդրադարձավ բանկային համակարգի վարկային ներդրումների վրա, հատկապես հաշվի առնելով նախորդ տարվա կառավարության ծրագրերով իրականացրած զգալի վարկավորումը։ Այնուամենայնիվ, մեր ֆինանսական համակարգը ոչ միայն ունակ եւ հաղթահարել այդ դժվարությունները, այլ նույնիսկ զգալի նպաստում ունեցավ երկրի տնտեսական խնդիրների մեղմանը։ Ֆինանսական հաստատությունները որոշակի բեռ վերցրեցին նաեւ սոցիալական խնդիրների աջակցման համար, ինչպես համավարակի, այնպես էլ պատերազմի հետևանքների հաղթահարման առումով։ Կարող ենք փաստել, որ վերջին տվյալներով արդեն նկատվում է վարկային ներդրումների վերականգնում եւ գալիք տարին մենք վստահաբար կմտնենք եւ կավարտենք ֆինանսական միջնորդության զգալի դրական զարգացումներով։ Ընդ որում կցանկանայի հատուկ նշել, որ Հայաստանում գների ու ֆինանսական կայունությունը ապագայում նույնպես երաշխավորված է եւ դրա գրավականը ոչ թե առանձին ցուցանիշներն են, օրինակ միջազգային պահոստները կամ բանկերի կապիտալը, այլ կենտրոնական բանկի անձնակազմի գիտելիքն ու պրոֆեսիոնալ կարողությունները, որոնք թույլ են տվել դիմագրավելու բազում ցնցումներ եւ շատ անգամ արժանացել մեր ներքին եւ միջազգային գործընկերների գնահատանքին։ 2021 թվականին Կենտրոնական բանկի կարևոր ձեռքբերումների շարքին կարելի է դասել նաեւ նոր ռազմավարությունը, որտեղ ներկայացված են կենտրոնական բանկի առաքելությունը, տեսլականը եւ արժեքները, ինչպես նաեւ մեր կառույցի եւ քաղաքականության զարգացման հիմնական ուղղությունները։ Ցանկանայի հատուկ շեշտել մեր ռազմավարության համար անկյունակարային հանդիսացող ֆինանսական ոլորտի թվայնացման օրակարգը։ 21-րդ դարում թվային հասարակություն, թվային միջավայր եւ թվային հասանելիություն ունենալն այլևս անհրաժեշտություն է, եւ կարծում եմ թվայնացումը այն ուղին է, որ մեր քաղաքացիներին թույլ կտա օգտվել ավելի հասանելի եւ հարմար ֆինանսական ծառայություններից։ Կարծում եմ, որ թվային տնտեսության եւ հասարակության ձևավորելու կառավարության եւ կենտրոնական բանկի համատեղ օրակարգը կառավարության առաջնորդման ներքո կհանդիսանա ֆինանսների թվային վերափոխման հիմնաքարը եւ ուզում եմ հավաստիացնել, որ կենտրոնական բանկը եւ ֆինանսական համակարգը ամենայն պատվախնդությամբ է իրականացնելու իր վրա դրված բարձր պատասխանատվությունը։ Կարող ենք նաեւ փաստել, որ կենտրոնական բանկը ներկայումս թեւակոխել է վերափոխման մի նոր փուլ, ինչն աստիճանաբար սկսվում է արտահայտվել մեր գործունեության տարբեր ոլորտներում։ Այս ճանապարհին մենք զգում ենք հասարակության, ազգային ժողովի եւ կառավարության աջակցությունը եւ լիահույս ենք, որ մի քանի տարի հետո կունենանք ել ավելի կարող, առաջադեմ, հետազոտական եւ նորարարական գերազանցության վրա հիմնված ամուր ինստիտուտ, որը կշարունակի առաջնորդել մեր տնտեսության զարգացումը, գների եւ ֆինանսական կայունության ապահովման իր առաքելության ներքո։ Մաղթում եմ բոլորիս հաջողություններով եւ ձեռքբերումներով լի նոր տարի, շնորհավոր 2022 թվական։